կամազը այդ բեռնատար մեքենան դիտմամբ քշել են ժողովրդի վրա եւ ասում են, որ իր ուժանյութը այդ ցալարկա կոչվածն էլ թափվել է, ինչու է թափվել չգիտեմ, երևի հրապարակը ամբողջ ինչ որ ձևով ինչ անելու, թունավորելու, չգիտեմ ինչ անելու, փչացնելու համար, եւ սա դատապարտելի է։ Ոստիկանությանը դիմում եմ տեր կանգնելու այս իրավիճակին, փոխարեն այս շենքերը պահելու, այս իրավիճակին տեր կանգնեք, ժողովրդին պաշտպանեք, այլ քայլերի մի դիմեք։ Thank you.